Անկլավների թեմայի հետ կապված։ Ուրեմն ես արդեն ասել եմ, որ մենք Հայաստանը եւ Ադրբեջանը խաղաղությանը հաստատել 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Ալմաթայի հռչակագրի ընդունման դրությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքները արտահայտող քարտեզներ կան։ Եւ այդ քարտեզներով ա, որ մենք Կիրանցի հատվածում իրականացրել ենք սահմանազատում, եւ ըմբռնումն է նա, որ այդ քարտեզներով պետք է իրականացնենք սահմանազատում։ Հիմա այդ քարտեզների վրա Արծվաշենը Հայաստանի տարածք, Քյարքին Հայաստանի տարածք չի, Բարխուդարլուն Հայաստանի տարածք չի, Յուխարի Ասկիպարան Հայաստանի տարածք չի։ Սա փաստ է, որի հետ մենք պետք է առնչվենք։ Երկրորդը, Արծվաշենը Հայաստանի տարածք է։ Եվ այսօր տարածքներ կան, որ փոխադարձաբար այդ քարտեզներում այլ կերպ են արտահայտված, գետնի վրա այլ կերպ է։ Այսինքն բոլորիս հայտնի իրադրությունները Ջերմուկում, բանի Վայոց ձորի մարզում, Տավուշի մարզում եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա մեր ընկալումը ի՞նչ է, որ այս հարցը կա, այս հարցը պետք է լուծվի, թե չպետք է լուծվի։ Այո, այս հարցը պետք է լուծվի։ Արդյոք կա տարբերակ այս հարցերը լուծել ռազմական ճանապարհով։ Ոչ, չկա այդպիսի տարբերակ հարցերը լուծել ռազմական ճանապարհով։ Դա անցյալ եւ փակված էջ է։ Ինչպես լուծել այդ հարցերը։ Լուծել այնպես, որ մարդկանց համար եւ երկու երկրների համար լինի հարմար, այդ թվում այդ տարածքում ապրող բնակիչների համար։ Եվ մենք կոնկրետ այդ թեման, որ այ եկեք սենց անենք, էս սենց լինեն, այդ թեման կոնկրետ չի քննարկվել երբեք։ Հրապարակային այդ թեմայի շուրջ ավելի շատ բան է ասվել, քան բանակցությունների սեղանի շուրջ։ Եվ սահմանազատման գործընթացում մենք պետք է այդ խնդիրները հասցեագրենք։ Ստեղ կա պրինցիպիալ մի խնդիր, հա, եւ ի՞նչ է 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը։ Հայաստանի տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է։ Այս 29743 քառակուսի կիլոմետրի մեջ Արծվաշենը կա, ներառված է, բնականաբար, որպես մեր էքսկլավ։ Մեր տարածքում գտնվող անկլավները ներառված չեն։ Հետևաբար այդ տարածքները այդ հաշվարկի մեջ դուրս են 29743 քառակուսի կիլոմետրից։ Բայց սահմանազատման պրոցեսների արդյունքում Հայաստանի տարածքը պետք է լինի 29743 քառակուսի կիլոմետր։ Հիմա տարբեր, ես այն Ճամբարակ եմ գնում օրինակ, եւ Ճամբարակում կամ նույնիսկ Երևանում հանդիպում եմ արծվաշենցիների։ Նրանց մի մասը ասում են, որ գիտեք ինչ, մեր գյուղը թող վերադառնա, մենք գնանք մեր գյուղում ապրենք։ Մյուս մասը ասում են, դե Ճամբարակում արդեն տնավորվել, տեղավորվել ենք։ Թող համապատասխան բանը լինի, տարածքների փոխանակումը լինի, մենք մի հատ էլ հիմա բան չանենք։ Ադրբեջանի կողմն էլ ադրբեջանական կողմն էլ հրապարակային այդ թեմայով հայտարարություններ ա արել եւ առանց չափազանցության հրապարակային դաշտում այդ թեմայով ավելի շատ ինֆորմացիա կա, քան թե դրա մասին խոսվել է բանակցությունների սեղանի շուրջ։ Մի բան հստակ է. մենք այսօր չունենք ոչ մի պայմանավորվածություն, ոչ մի արձանագրում, որ հարցը պետք է լուծել կամ էս կերպ, կամ էն կերպ։ Մենք ունենք հստակ ըմբռնում, եւ դա արձանագրված է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգում, այս անջատեմ, որ ֆիքսենք, որ հնչել է, այլ այս հարցի պատասխանից հետո արդեն ավարտում եմ։ Այդ բանում փաստաթղթում արձանագրված է, թե մենք ինչ սկզբունքներով պետք է իրականացնենք սահմանազատումը։ Սահմանազատման արդյունքում այդ հատվածներում ապրող մարդիկ ոչ թե պետք է պրոբլեմներ ունենան եւ այդ գյուղերում ապրող մարդիկ։ Մենք սահմանազատման արդյունքում ոչ թե արծվաշենցիների համար պետք է պրոբլեմներ ստեղծենք, անհանգստություններ, վտանգներ եւ այլն, հակառակը պետք է անենց անենք, որ մարդիկ երկար տասնամյակներով, հարյուրամյակներով հանգիստ, խաղաղ, առանց կոնֆլիկտային պոտենցիալի ապրեն։ Հիմա դուք կարող եք ասեք, հա, կոնցեպտը հասկացանք, բայց դա գործնականում ի՞նչ է նշանակում։ Գործնականում այս պահին չկա որևէ պայմանավորվածություն։ Պետք է երկու կողմերը նստեն բանակցությունների սեղանի շուրջ եւ ընդ որում պետք է նայել բանի ընդհանուր համատեքստում, որովհետեւ մենք մեր կողմն ենք նայում։ Օրինակ, Ադրբեջանում էլ կա իրավիճակներ, որ եթե ճշգրիտ կանոնով իրականացնենք սահմանազատումը, առնվազն մի քանի բնակավայրեր ընդհանրապես ճանապարհից զրկվում են։ Այսինքն ընենք չի, մենք մեր կողմից ենք նայում, մեզ թվում է, որ մենք այդ խնդիրը մենակ մենք ունենք, բայց այդ խնդիրը միայն մենք չունենք։ Եւ քանի որ խաղաղությունը հաստատված, այդ հարցերը բոլորը պետք է լուծվեն խաղաղության տրամաբանության մեջ։ Այն հաշվառումով, որ Հայաստանի 29743 քառակուսի կիլոմետր տարածքը ֆիքսվի։ Ադրբեջանի տարածքը, եթե ուշադրություն եք դարձրել, ես չեմ ասում Հայաստանի տարածքը այսքան պետք է լինի, Ադրբեջանի տարածքը այսքան պետք է լինի։ Էդ էլ որպեսզի դավադրապաշտություն չառաջանա, ասեմ ես ինչի Ադրբեջանի տարածքի թիվը չեմ ասում, որովհետև Խորհրդային Միության ժամանակներից մինչև հիմա Ադրբեջանի տարածքը փոխվում է կապված Կասպից ծովի մակարդակով, որովհետև բարձրանում է Ադրբեջանի տարածքը, քչանում է, իջնում է Ադրբեջանի տարածքը, շատանում է։ Դրա համար ես մեկ-երկու անգամ օգտագործել եմ, հետո հասկացել եմ, որ դա բան է, ճիշտ մեթոդաբանություն չի, որովհետև կարա այդ թվերի տարբերությունից մի անգամ այսքան ասեմ, մի անգամ այնքան ասեմ, կարա ինչ մեկնաբանության դաշտ ասես բացվի։ Դրա համար մանավանդ որ դրա համար ես ֆիքսում եմ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը։ Ոնց էլ անենք սահմանազատումը, Հայաստանի տարածքը պետք է լինի, լինելու է եւ է 29743 քառակուսի կիլոմետր։